Անաձևի թիմը վերադառնում է. Նոր հերոսներ. Սա ինձ համա քաշ չի։ Արա Պետրոյան, մեր նիցա ես անեմ, այդ դու պոյ լավոր։ Քիզ բան։ Անակնկալ երևույթներ։ Ես էլ անջատ եմ։ Շատ եմ զզվում։ Կարո՞ղ կոֆետերիա եկեք։ Ու զարմանալի դեպքեր։ Մի ադել սմերջ տեղ ասեմ։ Նոր, ինքնորինակ ու բացառիկ պատմություններով։ Նոր կայքով ու բլոգով։ Համալրված կազմով։ Նկարահանված High Definition ձևաչափով։ Վերադառնում է առաջին ալիքի լրագրողական բլոգբաստերը, հատուկ ռեպորտաժը, ձեր դեսպանը հեռուստատեսությունում։ Հատուկ ռեպորտաժ, դիտեք առաջին ալիքով։